Միջազգային բորսաներում այսօր առավոտյան նավթի գնի անկում արձանագրվեց այն բանից հետո, երբ Քաթարի մայրաքաղաք Դոհայում նախօրեին կայացած նավթ արդյունահանող երկրները համաձայնության չեկան սահմանափակելու նավթի արդյունահանման ծավալները։ Մինչ այս նավթի գինը համեմատաբար բարձրանում էր, բայց այսօր առավոտյան արձանագրվեց վերջին 2 ամսվա կտրվածքով ամենացածր գինը։ Նյու Յորքի բորսայում նավթի գինը ընկավ ավելի քան 6.5%-ով, 1 բարելի դիմաց սահմանելով $37.5։ Ռուսական ֆոնդային բորսաներում նավթի գինը այսօր առավոտյան ընկել է 4%-ով։ Նավթի գնի անկումը իսկույն ազդեցություն է թողնում ռուսական ռուբլու վրա։ Ռուբլին դոլարի և եվրոյի համեմատ արժեզրկվեց մոտավորապես 3%-ով։ Ապրիլի 16-17-ին Քաթարի մայրաքաղաք Դոհայում հանդիպել են նավթ արդյունահանող երկրների կազմակերպության OPEC-ի անդամ երկրները, բացառությամբ Իրանի, ինչպես նաև կազմակերպությանը չանդամակցող Ռուսաստանը, Ադրբեջանը, Ղազախստանը, Մեքսիկան և Օմանը։ Նավթ արդյունահանող 17 երկրների բանակցությունները ձախողված են համարվում, քանի որ համաձայնություն ձեռք չբերվեց սահմանափակելու նավթի արդյունահանումը և արտահանումը միջազգային շուկա, ինչը կարող էր բարձրացնել նավթի գինը։ Այս համաժողովը հրավիրվել էր հենց այդ հարցը քննարկելու համար։ Ժամեր տևած բանակցություններից հետո Քաթարի էներգետիկայի նախարար Մոհամմեդ բին Սալեհ Ասադան մամուլի ասուլիսում ասել է. The meeting concluded that we all need Ընդհանուր եզրակացությունն այն է, որ մենք OPEC-ի ներսում և OPEC-ին չանդամակցող նավթ արդյունահանող երկրներում խորհրդակցությունների համար ավելի շատ ժամանակի կարիք ունենք։ Oil is heading the right direction. Համաշխարհային շուկայում նավթի գինը շարժվում է ճիշտ ուղղությամբ։ Մենք դեռ կտեսնենք, թե որքան ժամանակ այն կպահի հավասարակշռությունը, բայց հիմա նավթի գինը շարժվում է ճիշտ ուղղությամբ։ It is certainly in the right direction. OPEC-ում գլխավոր դերակատարը Սաուդյան Արաբիան է, աշխարհում նավթի ամենամեծ արդյունահանող երկիրը։ Քաթարում կայացած հանդիպմանը Սաուդյան Արաբիան ասել է, թե նավթի արդյունահանման սահմանափակման ցանկացած որոշում պետք է պարտադիր լինի OPEC-ի անդամ բոլոր երկրների համար։ Այնուամենայնիվ OPEC-ի անդամ Իրանը պնդում է, որ չի սահմանափակի նավթի արդյունահանումը, քանի դեռ չի հասել պատժամիջոցներից առաջ նախկին մակարդակին։ Իրանը Դոհայի հանդիպմանը չի մասնակցել։ Թեհրանը ցանկանում է օրական 1 միլիոն բարել նավթ արդյունահանել, ինչպես նախկինում, մինչ պատժամիջոցները։ Ռուսաստանի էներգետիկայի նախարար Ալեքսանդր Նովակը երեկ ավելի ուշ ասել է, թե նավթի արդյունահանումը սահմանափակելու համաձայնություն ձեռք բերելու հարցում Ռուսաստանը լավատես չէ Քաթարի համաժողովում տեղի ունեցած թեժ բանավեճերի և Իրանի դիրքորոշման պատճառով։ Ռուսաստանը նավթ արդյունահանող աշխարհի 3-րդ խոշոր երկիրն է Սաուդյան Արաբիայից և Միացյալ Նահանգներից հետո։ Քաթարի էներգետիկայի նախարարը տեղեկացրել է, որ OPEC-ի անդամ երկրները հունիսին կհանդիպեն Վիեննայում նորից քննարկելու արդյունահանման ծավալները կրճատելու հարցը։